Դերասան Վաչե Երիցյանի և Սրբուհի Բալայանի հարսանեկան արարողությանը մասնակցել էին նաև մի շարք հայտնիներ, որոնց թվում էին նաև դերասան Հայկ Հովհաննիսյանն ու դերասանուհի Անահիտ Մանուկյանը, ովքեր, ինչպես հայտնի է, արդեն մի քանի ամիս է, ինչ սիրավեպ ունեն։ Անահիտը կիսվել էր օրվա մի քանի կադրերով, Հայկն էլ սիրելիի մասնակցությամբ հոլովակին կից գրել էր՝ «Իմ Անահիտ»։ Դերասան Հայկ Հովհաննիսյանը ինստագրամյան իր էջում հարցում է կազմակերպել, նշելով, որ ցանկանում է հասկանալ, թե ում է հրավիրելու իր հարսանիքին։ Դերասանի այս հարցումից հետո համացանցի բազմաթիվ օգտատերեր ենթադրել էին, որ Հայկի և դերասանուհի Անահիտ Մանուկյանի միջև իրականում լուրջ հարաբերություններ են, ու խոսքը վերաբերում էր հենց Անահիտին։ Խոսակցությունները մեծ թափ հավաքեցին և հենց այդ ամենի ֆոնին էլ դերասանը ինստագրամյան իր էջում հանդես է եկել նոր լուսանկարով Անահիտի մասնակցությամբ։ Նրանց հետևորդները գնահատել են այս հրապարակումը՝ բազմաթիվ ջերմ գրառումներ կատարելով լուսանկարի մեկնաբանությունների հատվածում։ Դեռ ավելի վաղ դերասանը սոցիալական հարթակներում էլ հայտնել էր, որ այլևս չի նկարահանվի նոր նախագծերում։ Այդ մասին նա խոսել էր նաև հարցազրույցի ժամանակ, ասելով. «Սարսափելի հետաքրքիր մասնագիտություն է, բայց էլ չեմ ուզում նկարահանվել ու ոչ մի նախագծում, ոչ մի ժանրում։ Հանդիսավար Հայկոն կմնա իր գործում։ Կան հանդիսավարներ, որ իրենց օգնում է նկարահանվելը։ Ես հանդիսավար չեմ եղել, ով դարձել է դերասան, ես ի սկզբանե դերասան եմ եղել, ով զբաղվում է հանդիսավարությամբ»։ Դերասանը խոսել էր նաև իր հասցեին հնչող քննադատությունների մասին, ասելով, որ իրեն զարմացնում է այն փաստը, որ պատկառելի տարիքի կանայք իրեն գրում են, թե ինքը լկտի աչքեր ունի։ Վերջերս Ինստագրամով ինձ անդադար սքրիններ էին ուղարկում, թե մահացել է Հայկ Հովհաննիսյանը։ Չգիտեմ ինչից էին որոշել, որ մահացել եմ, հիմա ով ինչ ուզում գրում է։ Ինձ համար դա շատ վատ է, չափի զգացողություն չունեն ընդհանրապես։ Կան մարդիկ, ովքեր առողջ են քննադատում ու եթե դա կապ ունի քո գործի հետ, ուզում ես լսել, բայց կան մարդիկ, ովքեր այդ պահին ինչ ուզում գրում են։ Դերասանը որոշ մանրամասներ էր պատմել նաև անձնական կյանքի մասին, ընդգծելով, որ ինքը նկարահանման հրապարակում սիրահարվել է երկու անգամ ու եթե նախկինում մտածել է, որ իր կողակիցը չի կարող դերասանուհի լինել, ապա հիմա փոխել է իր վերաբերմունքը այդ հարցի շուրջ։ Խոսելով նախագծերում համբույրի տեսարաններում նկարահանվելու մասին, Հայկը հետաքրքիր դեպք էր պատմել։ Տարիներ առաջ մեր շատ լավ դերասանուհի ընկերներից մեկը, ով պատրաստակամ եկել է, որ անկողնային տեսարան կա նկարահանվելու, իր խաղընկերը ասաց. «Չէ, ես չեմ նկարվի, իմ նշանածին դա դուր չի գա»։ Հայկը նշել էր, որ ինքն էլ պատրաստ չէ յուրաքանչյուրի հետ համբույրի կամ անկողնային տեսարանում նկարահանվել։ Ռեկ։ 13-ի 26։ Պատրաստ։ Մակար, դիրից արի ինքը քեզ նայել։ Հենց ձեռով արեցի, կգաս, դու կտեսնես որ եկա։ Պատրաստ։ Առեք, սուսեք, առեք։ Հələ նայեք, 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 ով ա եկել։ Հասցրել ես, հասցրել ես, ապրես։ Բարև։ Այսօր առեք խոսակցության տան։ Այսօր էլի նկարահանվում ենք, Հայկոս ա, Ալոսնյակս ա, Գորիկս ա։ Բոլորը իմանք են։ Նա էլի զղտկվում է։ Բերի ժամին ա եկել։ Ոնց դուս գամ ստուդիա։ Բերեք որ պիտի տասն Այս սիտկոմի մեկը մեկից գիժ է, էլի։ Oh my god։ Gorgeous։ Գժում եմ իրա համար։ So, այսօրվա նկարահանումները այսքանն էին։ Եթե շատ կուզեք, վաղը նորից կանեմ ստորիներ նկարահանման հրապարակից։ Լայն ժպտացեք։ Որը դսա թողես, որ դու փոխել։ Ես որ բաղդատում էի 7000 տարի։ Այսօր ախրայնա դրանց անվտանգությունը ինչ է լինի։ Նկարահան։ Նումա։ Ոնց է անցնում նկարահանումները։ Հրաշալի ապեր։ Ժողովուրդ, Սատկացնում ենք Գորին։ Հələ ցույց տուր Գորին։ Հələ մտնայք ռեժիսորը ինչ օրինակ գցեք։ Давайте։ Մի վայրկյան, մի վայրկյան կներեք, էլի։ Հա, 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 չէ։ Պատրաստ։ Okay, գնաց։ Քերի եմ դառել, բա մի հատ եգյանից կենա չես ուզում խմես ու ասես բարի գալուստ ես անիրավ աշխարհ։ Հե, ասում ուղղակի հավաքվել է։ Գողը ոնց որ չէր ասում, որ անիմաստ։ Արա, ուրեմն էս հեռախոսի տերը, այս տղեն, այս տղու աղբերը, պրոդյուսերը Չունեն։ Չունեն, չունեն, տեխնիկը ունի, այս 11 Pro-ը, Pro Max։ Արա, տեխնիկ ունի Pro Max։ Վիճիցիլի։ Մենք ոչ մի բան չունենք։ Արա, աղբերը տնօրեն մարդը չի կարող ստորի գցի, դու Pro Max ես առնում։ Վրթոյի հեռախոսը այնքան վատ է, ստորի գցում է, կեսը չի լինում, յոգի, կանաչ է ալնում, հա։ Պապային փոստ ա գցի, արա։ Պապային փոստ չի գցի, ես եմ փոստ։ Վրթոյի հեռախոսի ինտերնետը գիտես ոնց է, այն դվիժոկներ կան, էլի։ Ո՞ս արե, հալալ ապե։ Նատել ինձ էլ հեռախոս։ Ժորժ ջան, կներեք, ուղղակի ներսում պարում ենք, զանգի ձենը չենք լսում։ Մի հատ էլ անենք, մի հատ էլ անենք։ Ահա, մի քիչ ձախը տան։ Արա, հետո ինչ, հետո, բա հետ, ինչ հետո, արա։ Իշպավոր ապե։ Չէ, որ սխալ եմ պամ, ստե եմ պամ։ Իշկավոր ընկեր։ Մեր ռեժիսորը մեզ լքել։ Այս ավելի զզվել, քան այս։ Արա, Netflix-ի հարցը ոնց ենք լուծում, Ալե, ալե, ինչի ֆիլտր չես դրել։ Հետո կդնեմ։ Ռուսնյակ։ Ոնց ես։ Լավ է, դու ոնց ես։ Մեռի չի պատշի։ Մեռա։ Մեռա։ Շատ է բան ասում, սպասեցի մեզ անգել։ Դրեք, հիվանդություն տան դիմաց ես, խաչքիներ վերցրեք, արեք։ Բոլոր ապրած նայում են Դավոյին, Դավոն կարդամ երեխեք, որ ճիշտ լինի, էլի։ Ես դե ինչպես միշտ իմ կապտուկները պահկվածներով, շնորհիվ ես իմ աղջկա։ Всё, մի հատ էլ տեքստավոյ գնանք։ Գնացինք մի հատ էլ տեքստավոյ։ Հարամ լինի սենց։ Գնացինք, լավ, թեթևացեք, մի հատ էլ անցնում ենք։ Ու գնաց։ Իսկ հիմա հանվեք։ Մարդը արդեն չափազանցնում ես։ Սիրելիս, ուրեմն Սովորական աղբեր, հաճախ աղբեր։